Paleses, Serie Alexner, Şalangir Dasat, Şalangir Gisem, İş Dasat, Asfidyon, Çeyi üzerine, Yevoruşa Zeyi, Durmunal, Yekreladen Durmunal, Şalangir Gisem, Sagan, Vicak Ankayn, Çavaliye, Ankayn, Budanka Vor, Vor, Gistibim, Agama, Daha Zeyin Zaman Asfidyon, Nele, Sagan Genem, İlagan Uçunlere Betke Osfid, Şat Çavali, Vicak İmeç Kabrink, Հայաստանը վստակ է հստակի որ հերթական անգամ կավատությունը ասած է հստակի որ Հայաստան հերթական անգամ հարվածի եւս կպատրաստվի եւ վստակ է որ ամենադեն Հայաստանը հարվածներում դիմակայելու եւ խուսափելու կարողություն ունի հարվածի հետևելու կա հստակի որ Սյունիքը մտանկված է միջանցքը դալու ձելակիրը գահանա չնա արակ եւ վստակ է որ Բոլոր Հայաստան եւ բոլոր Հայաստանը ոչ մեկ դիմադրելու ոչ կարողություն, չեմ գիտի դե կարողություն, սակայն մեկ փանստակը որ իրավիճակ եւ վիճակ ունի, այդ ոգին ունի եւ այդ հոգեբանական, քաղաքական ասկային զարտոնքի վերաբերյալ այս կողմին եւ մանավանդ Հայաստանի մեջ լրիվ հանձնված ենք եւ երտական հարմարը պիտի կա, ստիպված եմ խոսելու ձանել խոսքեր, եթե ասկմը Ռագամին 100 տարի է հազիվ անցած երկրորդ ցեղասպանության եւ ոչնչանում ջումի շեմին է ուրեմն շատ սխալներ գնե անընդհատնի սխալներ գնե գրտնե ուրեմն առաջին սխալը մեզ է երկեր գրեսեմ Հայաստանի մեջ երկեր հայացքի մեջ աստուծոտեմ բողոքող մեղատվող ասված ինչ է մեր մեղքը մենք ինչ գրածենք հստակ երկեր կա ասա ասված մեր մեղքը մեր ինչու ասպես տանջում ես մեզ ասված չէ որ մեզ գտան չէ մենք որ մենք ինք որ մեզ գտան չենք մեր մեղքը մեր մեղքերի մասին է պիտի խոսեմ հստակ մեր մեղքերը շատ բարձր են ասնասեր ենք ես ասեր բադիաբաշտ 1915-ին առաջալ Երևան Տոդյանը գրեցած բոլորի մասին քաղաքանին գիրքի մեջ պես հայ ինչես հայ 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 գետամնտե կարճ փոքր շահեր Մարկար Աֆենդին արչեվ գծնի Պարզապես որտեղ Մարկար Աֆենդին դրամը ուժեղ է հայ հայասքին հոգեբանությունը եւ մտածելակերպը միշտ նա շողոքորտ գծնող վախկոտ ոչ մեկը չի զեր պաշտպանել այդ խեղճ ժամկոչին բացի մեկ անձը որ ոդկի դակ կերտա ամենը խորտ կուտամ թաղանին գինը կարտալ եւ այն փաստը որ թաղանին գինը չի կարտացված հայասքի մեջ արդեն ադի նշանակի որ մենք հանրապետության մեջ շատ սխալ իրավիճակի մեջ ենք ես Սաբահ Գյուլյանին գիրքը գիտեմ պատասխանատուները նույն բաները կնկարագրեն ինչպես հայերը ասնասեր վատ թուրքին արչեվը գզնող շոկոր իրենց պատճառականական եւ անձնական շահեր հետապնդող չեն գիտեր իրարու համագործակցին չեն պատրաստվիր եւ ոչխարի մեզ չարտվեցան անանց ինքնապաշտպանության շատ հեշտեր թուրքին մեզ ախտելը որտեղ մենք արդեն մենք մեզի բարձրացնելու մեջ դրկերն բարևի օգտագործում որ ճիշտ բառն է մաշալլա ունինք միշտ նույն վիճակի մեջ հայերը ամենս որ ասի բնական արդյունքն է հայ հայ նկարակերին ինչ որ արևմտյան Հայաստանի մեջ կար ճիշտապար սպիրկի մեջ ակա ճիշտապար Հայաստանի մեջ ակա եւ որ ես սպիրկին սկսա կանտադելու քաղաքան գուսակցությունն կեցվածները ծաղրողները անդրպետները աման բաբանները Չիդակը կողները շատ էին գույր հատվածականություն ուսակցական մոդերանտության վրա ոչ մեկը չէր ուզեր հարցնել ռագամին սպիրկեր ինձի մեկ հատ գաղապարական ընկեր չհարցուց որ պիտեր ճիշտ ինչ է հարցը ինչու աշխատ կատղած ես երեք տարի կատատես ինչու օրվա իշխանություն կատատես ոչ մեկուն հոգը չէ սակայն ասմիան լիպանանի խնդիրը չէ Հայաստանի մեջ ակաս խնդիրը Ամեն աշխարհի մեջ ակա ասկովին ամենս որ ասինք որ գបត្តិ քալիկ աղետը որ պիտի կա ես վստահ եմ որ ոչ մեկ դիմադրելու եւ խուսափելու իրավիճակ չեմ դեսներ հասնելու է հերթական հարվածը ես հիմա վստահ եմ կամ չեմ գիտեր ավետարանը գսե որ մարդոց մտածությունները մի կներ միայն ինքը գիտե ես չեմ գիտեր այդ մեկը որուն անգերձորեն գցավածն է նրանը որը որ շատ մարտոց որ ասեմ ճիշտ բարի դոկտորը մեղամորներ են եւ ահամոր սխաներ են այդ դարիներն է վեր հնարավոր է որ սակայն իրենց մեջը կա հայրենասիրություն եւ ցավը
որ հասկանամ, որ պետք է այս վիճակին հրաշքը կադրվի։ Եվ ասի, այս հարցը ելույթի սադրու մասին է, եթե իսկապես այդպեսի մարդիկ կան, կխոսիմ ազգային ընդդիմություններու մասին, ուրեմն նախ անում պետք ունի բարեկարգումներու ահավոր ցավալի և ցավոտ, պիտի սկսի նորին ավետարանենալ, ես շատ հավատացյալ մեկը չեմ, սակայն ավետարանին իմաստությունները շատ կհավնին, շատ կդպավորեն, ըստ ավետարանին, եթե մեկը պիտի սկսնասնե, պիտի բարեկարգե, պիտի ստեղծե մաքուր ազգային հոսանք, նախ պիտի սկսի իր ներսիտեն հոգին ներսեն, իր ներսիտին իր աշխարհը պիտի, հոգևոր աշխարհը պիտի բարեկարգե, ըստ ավետարանը մեզ կպատտրե, որ բարեկարգումները նախ սկսի մեր ներսիտին աշխարհը բարեկարգելով, եւ այդ է քրիստոնյության իմաստը ապաշխարության, ցավի, ժողովության, մանավանդ ժողովության, եթե եւ միշտ պիտի ցավիս մի դարաբիս քրիստոնյությունը չի խոսիր հանգիստ ուրախ աշխարհի, այլ միշտ առաքելի ժողովության, եթե մարդիկ կան, որ շատ կծավցնեն վիճակը, որ պիտի կա եւ ուզեն հրաշք տեսնեն, բարեկարգումներու ահավոր գարիք ունի մենք ասկովին, սակայն պիտի սկսիմ քաղաքական մշակութներն եւ ասկայան ընդդիմութենեն, ասկայան կամ չեն, անգերդեն կամ չեն, միայն ասպած գիտե, միայն դերը գիտե, նախ պետք է սկսիլ շատ ուժեղ, շատ ցավալի, շատ ներքին ժողովություններու եւ ցավալի բարեկարգումներու բիդի ընդրեն, հիմա բանը ընդրելու, իրենց համար որ մեկն է ավելի ցավալի, Ծանկեզուրի եւ Հայրենիքի կորուստը, չէ՞ այդ զողություններուն երտալը, որտեղ այդ զողությունները շատ ահավոր ցավալի պիտի լան իրենց համար անձնական մակարդակի վրա մանաման, դուրս պիտի գան իրենց մետաքսի աշխարհեն, իրենց հանգիստի աշխարհեն, իրենք իրենց վրա պիտի գրեն շատ ցավալի զողություններ, որը ճշպախտապար, վերջին 3 տարինան շատ մարդիկ գնահատելով նույնիսկ որ իշխանությունը բավական համկիս եւ մետաքսի օրեր կապրած են պաստորեն, եթե այդպես չլար, այսօր մենք ունենք գետի վրա ասկային հոսանք, եթե այդպես է, ուրեմն ժողովրդին հետ, եթե ժողովրդին հետ լեզու չենք կդած, կնշանակի որ պաստորեն կդրված են ժողովրդեն, կնշանակի որ այդ հոգևոր ուժություն էին, եթե այսօր գհավատան, ես նորեն ասեմ մասնան, որ քրիստոնյան արխմը չեմ, սակայն եթե ուրեմն այսօր գհավատա եւ այս գաղապարներում երկնային, պիտի ընդունի, որ պետք է ունենա ներքին հոգևոր աշխար, մակուր, եւ միայն այդ ձեւով որ գնա ժողովրդին հասցնել իր լեզուն, ամես որ պիտի որոշեն, պիտի կողմնորոշվին, պիտի եստակ որոշեն, եթե մենք աս ցավալի վիճակին ուզենք խուսափել, պիտի պատրաստենան շատ ցավալի բարեկարգումներու, որ կնշանակի զողողություն, եւ անոնք պիտենան ահավոր ցավալի, ասել այսպես, ասեմ նաև, որ ես այլևս ոչ թե ես, այսինքն բարձ է, հստակ է, քանի դարի է վեր, որ ցեվական քայլերու, ցուցադրական ցեվական քայլերով այս վիճակին դուրս չենք կնարել, այն ինչ որ դարներով փորձված է, միշտ ծախված է, ոչ թե միայն անօգուտ է, այն ինչ որ անընդհատ փորձված է, անօգուտ է, կդառնա վնասակար, ամես որ ցեվական քայլերու այլևս ադենը չէ, ոյով մեկ ցեվական քայլ, ոյով մեկ արդյունք չի մտի դա, հստակ եղեք, գիտեք, եւ անորմալ այս վիդեոների մորվեց, ես եմ հստակ եմ բարձ, որ ոյ վեցևական քայլեր, որոնք չեն հիմնված շատ ուժեղ բարեկարգումներու վրա, պիտի փոխվի ամեն ինչ, պիտի սկսի հեղափոխություն ներքին աշխարհեն, մեր ներքին սատանային պիտի սկսի, որ կոչվի անձնասիրություն, դուրս պիտի կան անձնասիրություններ, եսագետրոններ, ներքին ուղղակները, ես իմ մերոնցը, իմ ներքին շրջանակներն, եւ պիտի փնտրեն, տեսնեն գաբը ժողովրդին հետ, ապա թե ոչ, եթե ոյը մեկը կարծե, որ այս ցավալի փոփոխ, այս ցավալի ժողովություններով եւ բարեկորդներով չնելով, խուսափելով պիտի կարողանա ոյը մեկ բան փոխել, անկարող պիտի լինենք, ջանսնա պիտանք, Ծանկեզուրնա պիտանք, Սյունիքնա պիտանք, Հայաստաննա պիտի լինենք, ամանչան անգեր դեսեմ, միս եթե այս բարեկարգումները լա, եթե հարցնեք, որ արդյոք պիտի բրգվինք, ես գիսեմ, որ չեմ գիտեր, եթե հարցնեք, որ արդյոք ուշեմը, չեմ գիտեր գնալ ուշե, սակայն եթե չնենք, վստահ վերջացած է, վերջին էջն է մեր պատմության, ավասիկ,
Հայասկը երկրորդ ցեղասպանության եւ 21-րդ տարվա առաջին պետությունն ու լիբերալությունն են շուտով պիտի գործեն։ Ամուր գուզի ես կաստացնել, պետք է ես կաստանա եւ ներքին հոգեվոր կյանքով եւ աշխարհով։ Շատերը պիտի ներվին, սակայն ես կնախնդրեմ, որ ներվինք, անտի Հայաստանը գործենցնենք, կանանք դարակիր եւ լանք, կատակի ադեն չի գա։ Հիմա նաեւ ուզեմ խոսել, այլևս չապահանցած է, անհետ հետ երազաբաշտ, ոչ իրաբաշտ, ոչ գործնական, ոչ իրադես, խոսքերու մասին, որ հելի կարևը շրջվի, շատերը այսպես ամեսպես են, շատերը գսեմ, որ մենք առաջին աշխարհի պատմության միստորի ասկեն ենք, մենք արևմտյան արժեքներ կներկայացնենք, մենք արևմտյան մշակույթի կպատկանենք, այս այն մեզի պիտի կա, ախսեմ, որ երբ որ ասկդ ամբողջ աշխարհը գտեսնեմ, որ ասկի մեջ եւ Հայաստանի մեջ եւ սպիրկի մեջ չի գա լրծություն, չի գա անգերդություն իրարու հանդեպ, եւ արդյուն կանե, որ չունինք ասկային ներկայություն եւ զարթոնք կետի վրա, աշխարհը անկուտ է, աշխարհը սկացական չէ, աշխարհը միայն իր շահերը իծվեր գսեն եւ արդեմուկի մեջ, իրենց համար արդար է, եթե տուն չես կարող տուն կեզի դրսավորել, ունենալ ասկային զարթոնք, ասեմ ցեզի, հերիք է անիմաստ երազներով մենք մեզի պայպայենք, որ մենք առաջին քրիստոնյա ասկն ենք, մենք եվրոպական արևմտյան արժեքներ կներկայացնենք, չեմ ուզեր հավայանքով խոսիր, անիկա արևմուտքի մեկ ջի ասկացակ ուն չէ, մի բուն հոգը չէ ադի, ոչ մի բուն արժեք չի ներկայացնել, ոչ մեկը ներկունը պախտուցած է, որ հայ առաջին քրիստոնյա ասկին համար կունը պախծն է, կորսիվեր ես, չես կորսված, բոլոր աշխարհի մեկ ջի ուն չէ։ Նախ մենք մեզի պիտի գտնենք, պիտի արկենք, պիտի սովորենք, որ ունենք ասկային զարթոնք եւ ներկայություն, ինչ որ չունենք, եւ ցավական ասկալերով պիտի չունենանք, եւ դարներով փորձեցավ եւ չեղավ։ Ելեսենք, որ լոզունքներ ոսոսի դվան ցերցերքի տանք, ոչ ոսոսի դվիկ, ոչ ցերցերքի դվիկ, արդյունք կանե, որ ինչ ունենք։ Մեզ որ, եթե որոյում մեկ ունգը ծավացն է, շատ կծավացն է, եվ ավելի ծավալի է, կանտի անզողությունները, որ պարտադրված պիտի ենեք, որպեսի Սյունիքը եւ Զանգեզուրը եւ Միջանցքը եւ Հայաստանը ինչ որ կոնե հիմա կա մեր ցերկը մնա, այդ զողությունները պիտի դիմեք, եւ շատ երկայն են, շատ խորն են, շատ ծավալի։ Եթե չեք կարող այդ զողություններուն, Հայաստանին գնանք գսել, ես այսօր ձեզ գիսեմ գիշեր պարի, բաղն Հայաստանին գիսենք մնակ պարով։ Ձևական կայլերով ադեն չէ, որոնք տարձած են արդեն անլուրջ, անկան ադեն որոնք տարձած են անարդյունավետ, արդյուն չեն դար, եթե արդյունավետ չէ, եվ գրտնվի շարունակ, կտարնա վնասագար, կարևոր չէ, որ դու մտածես, որ իմ ուսածները ճիշտ են, իմ կաղապարներս, եթե կու կաղապարները ճիշտ են, եւ մտածները ճիշտ են, եւ միտքերդ, եւ անոնք չես ասել ժողովրդին, ուրեմն դու սխալ ես, եթե ճիշտ ես կու միտքերովը, եւ չես կնանասել ժողովրդին, ուրեմն դու սխալ ես, եւ հետիք է մենք խոսինք անիմաստ խոսքեր, մեդիա բլոկաներու դագենք, եւ այն եւ այնան, 21-րդ տարվա մեջ, ամոթ է մեկը ասել, որ մեդիա բլոկադա է դագեմ, ոչ մեդիա բլոկադա է դագ, մեկը չի գա, սխալը այլ դեղ է, այդ մեդիա բլոկադան շատ դյուրին կնայր ճեղկել, սակայն դուն ընտրեցիր Կուբադյանի վրա քաշվիլ, եւ դուն քեզի ենթարկեցիր մեդիա սահմանափակումի, ոչ մեկը մեդիա բլոկադա է դագ չէ, որոշ ուժեր մեդիա սահմանափակումի դագ են, որոնք իրենց ցերկով իրենց վրա երարկած են, իրենք իրենց պատյանի վրա քաշվելով, այդ մեդիա բլոկադան շատ հեշտ էր քշրել եւ ճեղկել, շատ քաղաքարներ առաջարկվեցավ, շատ անգամ կոչեր ուղղեցան, որ բոլոր ռեսուրսները կովկոպել ենք, դեմտի մած մեկ սինյակի մեջ նստենք եւ համագարկենք, եւ հստակ էր, որ նույնիսկ նեղությունը սկացվեցավ այդ առաջարկներեն, այդ մեկը չեղավ 3 տարի է, եւ այսօր ունենք մեդիա սահմանափակում, ամենս որ անգամ եւս շատերը պիտի ներվին, սակայն արդեն Հայաստանը գուլա, ցեղական կայլերով ադեն չէ, ադեն շատ լուրջ վերանայումի, շատ լուրջ ցավալի բարեկարգումներով, բարեփոխումներով
ամեն ինչ արմատը մեզ փոխելու, որովհետև այդ ցևերը, եթե այդ ցևերը ասկանադենը չաճողեցան, քիչնակը որ այդ ցևերը սխալ էին։ Ջերբարի բոլորին, հաշտողին աչքես սիրեմ, շնորհակալություն։